Անդրանիկ հեռուստատեսության ուղիղ եթերում Օրդ լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո։ Նախագահ Բակո Սահակյանը այսօր ազգային ժողովի նիստում հանդես է եկել Արցախի Հանրապետության նախագահի 2019 թվականի ծրագրի կատարման ընթացքի ու արդյունքների եւ 2020 թվականի հունվարից միջև Արցախի Հանրապետության նախագահի լիազորությունների ավարտը ծրագրի կատարման վերաբերյալ հաղորդմամբ։ Եզրափակիչ մասում նախագահ Սահակյանն անդրադարձել է իր պաշտոնավարման ընթացքում Արցախի Հանրապետության զարգացման մի շարք հիմնական ցուցանիշներին։ Պաշտպանությունն ու անվտանգությունը մնում են Արցախի Հանրապետության օրակարգի առաջնային հարցերը, Ադրբեջանը չի հրաժարվել հակամարտության կարգավորման ուժային տարբերակից և շարունակում է իրականացնել ռազմատենչ ու հայատյաց քաղաքականություն բոլոր հարթություններում, ռազմաքաղաքական, դիվանագիտական, տնտեսական, տեղեկատվական և այլ ուղղություններով թեմայի արդիականությունը տարեկան հաղորդման մեջ հիմնավորել է նախագահ Սահակյանը։ Դրան դիմակայելու լավագույն միջոցը մեր զինված ուժերի շարունակական ու հետևողական զարգացումն է, պաշտպանության բանակի մարտունակության բարձրացում։ Մենք միշտ հայտարել ենք, որ կողմնակից ենք հակամարտության խաղակարգավորմանը, բայց միևնույն ժամանակ պատրաստ ենք արժանի հակառված տալ մեր հայրենիքի անկախության և ավանդանգության դեմ հակառակորդի ցանկացած ոտնձգության։ Զուգահեռ համալրվում է նաև Արտաքին քաղաքականության զինանոցը, Արցախի ճանաչման ուղղված ջանքերը տալիս են իրենց պատուգները։ Հակամարտության կարգավորման թեման այս ոլորտի աշխատանքների առաջին հորիզոնականում է։ Ստեփանակերտի դիրքորոշումն ամփոփող է եւ բազմիցս է ներկայացվել թե միջնորդներին եւ թե ամենատարբեր հարթակներում։ Հակամարտության կարգավորման գործընթացում իրական առաջընթացի ապահովման եւ խաղաղ կարգավորումն առաջ մղելու համար առանցքային է համարվել բանակցությունների երակող ձևաչափի վերականգնումը։ Դրա բոլոր փուլերին Արցախի Հանրապետության ուղակի և լիիրավ մասնակցությամբ։ Հնչած միակ հարցադրման հեղինակը ազգային ժողովի փոխնախագահ Վահրամ Բալայանն էր, կարգավորման փուլային տարբերակի արդիվ Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարության ֆոնին պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշման վերաբերյալ։ Բակո Սահակյանն ընդգծել է, Ստեփանակերտը հարգում է միջնորդների ջանքերը, սակայն ունի սեփական ճակատագրի վերաբերյալ իր դիրքորոշումը, և դա բազմիցս ներկայացրել է միջնորդներին։ Ներկայացրել եմ, որ Արցախի անկախությունը եւ անվտանգությունը սակարկության ենթակա չէ, եւ խնդրել եմ, որպեսզի նրանք հնչյունենան իմ այդ հայտարարությունը, իմ եւ մեր դիրքորոշումը որպես ծառայողություն։ Եվ այս տարիների ընթացքում մենք որևէ կերպ չենք շեղվել մեր սկզբունքից, վերադարձ անցյալին, թե տարածքների, թե կարգավիճակի առումով չի լինելու, եւ մենք պարտավոր ենք ձեզ հետ միասին մեր ազատագրած հայրենիքը գրկելու և շարժվելու առաջ։ Վերջին 13 տարիներին ինքնայդ առաքելությունը կատարել է Արցախի նախագահի պաշտոնում, 13 տարվա ջանքերի արդյունքները Բակո Սահակյանը թվերով է ներկայացնում։ Երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բնութագրող ամենակարևոր ցուցանիշը համախառ ներքին արդյունքն է։ 2007 թվականին այն կազմել է 70.8 միլիարդ դրամ, իսկ 2019-ին գերազանցել է 242 միլիարդ դրամ։ 2007 թվականի պետբյուջեի ծավալը կազմում էր 30.8 միլիարդ դրամ, 2020-ին այն կազմեց 121 միլիարդ դրամ։ Հաջորդիվ, այդ հաջողությունները բազմապատկելու բարեմաղթանքն է իր հաջորդին, գործող ազգային ժողովի հետ նախագահ Բակո Սահակյանի լիազորությունները ևս կավարտվեն մայիսի 21-ին։ Նորեր Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, Հովիկ Առաքելյան, Օր։ Վահրամ Բալայանի հարցը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացի ներկա փուլի մասին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարության արդիվ էր։ Նախագահ Բակո Սահակյանի պատասխանը, սակայն, կարգավորման գործընթացի նկատմամբ Ստեփանակերտի մոտեցումների ընդհանուր տրամաբանությանն էր վերաբերում։ Դետալները տարբեր իրավիճակներում հնարավոր է խմբագրվեն, բայց սկզբունքներն ամփոփող են։ Խորհրդարանականների հետ հանդիպմանն ընդգծել է նախագահ Սահակյանը։ Այս երկար տարիների ընթացքում գրեթե չեմ հիշում մի փոքրիկ դրվակ կապված լինեն դրան գործողությունների հետ, իրադարձությունների հետ, մեր առօրյա աշխատանքների հետ, որտեղ ես չարաշնորթվեի այն սկզբունքներով, որ մենք որդեգրել ենք և որով մենք հաղթահարել ենք այս կամ այն դժվարությունները և արձանագրել ենք տարբեր հաջողություններ։
Եվ հաջող ես օգտագործել եւ օգտագործում եմ հաստատակամություն բառը եւ ես այդ բառը օգտագործելով որևէ կերպ չեմ փորձում այսպես ինքս ինձ կամ մեզ ներկայացնել որպես մեծամիտներ որպես ծայրահեղներ եւ այդ նույն սկզբունքը մենք գործադրել ենք նաեւ արտաքին քաղաքականության հետ կապված Ձեր դեպքում երբ մենք խոսում ենք Ղարաբաղյան հիմնախնդրի հետ կապված, մեր ճակատագրի հետ կապված, եւ պատասխանատվությունը ընդհանուր առմամբ ոչինչ, որ ոչ մեր պետության պատասխանատուներին չլքել այս տարիների ընթացքում։ Ինչպես նաեւ այս տարիների ընթացքում նշել եմ, որ մեր դեպքում բավարար չէ առաջնորդվել միայն ծառայողական եւ քաղաքացիական պարտականություններով։ Արցախի դեպքում մենք պարտավոր ենք առաջնորդվել առաջին հերթին հարենական պարտականություններով այս տարիների ընթացքում ամենքերպ մենք փորձել ենք այդ նշված սկզբունքների շրջանակներում մեր ծառայությունը մատուցել եւ բոլոր հարթակներում բոլոր հանդիպումների ժամանակ այցում Մինսկի խմբի համանախագահների հետ հանդիպումների ժամանակ ես հնարավորություն եմ ունեցել Իմ ասել է թե մեր երկրի տեսակետը ներկայացնել։ Դուք հիշում եք, որ մի քանի անգամ ես հրապարակավ հայտարարել եմ, որ հարգում եմ եւ հետայիսու հարգելու եմ այն առաքելությունը, որը իրականացնում է ԵԱԿ-ի Միսկի խումբը։ Որտեղ համարում եմ, որ հարաբերական խաղաղությունը ապահովում է նաեւ նրանց առաքելության շնորհիվ։ Մեր հարաբերություններում տեղ էին գտել այդ փոխադարձ հարգանքի մթնոլորտը եւ այդ ընդգծված հարգանքի մթնոլորտում ներկայացրել եմ, որ Արցախի անկախությունը եւ անվտանգությունը սակարկության ենթակա չէ եւ խնդրել եմ, որպեսզի նրանք հնչյունթունեն իմ այդ հայտարարությունը իմ եւ մեր դիրքորոշումը որպես ծառայողություն Եվ այս տարիների ընթացքում մենք որևէ կերպ չենք շեղվել ոչ մեր դիրքորոշումից, ոչ մեր սկզբունքից։ Տարբեր հանդիպումների ժամանակ ես եւ իմ պաշտոնական ելույթների ժամանակ եւ ձեր հարցադրումներին պատասխանելու ժամանակ նշել եմ, որ վերադարձ անցյալին թե տարածքների, թե կարգավիճակի առումով չի լինելու։ Եվ մենք պարտավոր ենք ձեզ հետ միասին մեր ազատագրած հայրենիքը գրկելու եւ շարժվելու առաջ այս վերջի հայտարարության հետ կապված բնականաբար մինչ այդ հայտարարությունը եւ պարզ որ հեղեղվել է դաշտը կան տարբեր կարծիքներ, տարբեր մեկնաբանություններ Հայաստանի Հանրապետության մեր գործընկերները պաշտոնապես հայտարարել են որ չկա կոնկրետ փաստաթուղթ, որի շուրջ այդ քննարկումները ծավալված են, եւ մենք շարունակելու ենք մեր դիվանագիտական կարողությունները գործադրելով մեր ընդհանուր համազգային ճակատում այս կամ այն գործունեությունը իրականացնող մեր կազմակերպությունների հետ այն աշխատանքը, որը կատարելու ենք եւ համոզված եմ հաջորդ իշխանությունները այդ աշխատանքներին ավելի արդյունավետություն են հաղորդելու եւ ես չգիտեմ այս աշխարհում որևէ մի հավանական իրադարձություն, որը կարող է ստիպել մեզ փոխելու մեր դիրքորոշումը։ Նախագահի 2019 թվականի ծրագրի կատարման ընթացքի ու արդյունքների մասին հաղորդումը ամբողջությամբ կարող եք դիտել օր ծրագրի հիմնական թողարկումից հետո։ Օրվա երկրորդ կեսին օրենսդիրը տեղեկությունները լսել դատախազության ու քաղաքացիական ծառայության խորհրդի 2019 թվականի գործնեության մասին եւ օրենքները ընդունել։ Վեցերորդ գումարման խորհրդարանի աշխատանքներն էլ ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն է ամփոփել։ Տեղեկատվության ու քաղաքացիական ծառայության խորհրդի 2019 թվականի գործնեության վերաբերյալ տեղեկատվությամբ հանդես եկան խորհրդի նախագահ Բորիս Արուշանյանն ու հանրապետության գլխավոր դատախազի պաշտոնակատար Արամայիս Ավակյանը։ Նրանք նաև պատգամավորական հարցադրումներին պատասխանեցին։ Ասելով օրենսդրական գործնեությանը նախ երկրորդ ընթերցմամբ ընդունեցին հասարակական կազմակերպությունների մասին օրինապատետն ու ինտերնետով հրապարակային եւ անհատական ծանոթման մասին օրենքը։ Քաղաքացիական կացության ակտերի մասին առաջարկող փոփոխություններն ու լրացումները
Մատուցող ծառայությունների որակի բարելավմանը, վարչարարության բարձրացմանն ու կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանն են ուղղված։ Փոփոխություններ ու լրացումներ են նախատեսվում մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքում։ Դրանցով հստակեցվում են պաշտպանի ընտրության ժամկետները, ամրագրվում են պաշտպանի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների խախտումների կանխարգելման և պաշտպանության իրականացնելու լիազորությունները, պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացումների փոփոխություններ կատարելու մասին օրենքի ընդունմամբ մասնագիտական աշխատանքային ստաժում կհաշվարկվի համատեղությամբ աշխատելու ժամանակահատվածը, այլ լրացումներ ու փոփոխություններ են նախատեսվում։ Պետական նոր օրենսգրքի ընդունմամբ է պայմանավորված պետական պաշտոններ զբաղեցնող անձանց սոցիալական երաշխիքների մասին օրենքում առաջարկվող փոփոխությունը։ Պետական տուրքի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջարկում է ֆիզիկական անձանց կողմից մեկ անգամից ավել հարկային մարմնից անհատական հաշվի քաղվածքը փաստաթղթային տեսքով ստանալու համար սահմանել բազային չափով պետական տուրք։ Քաղաքացիական օրենսգրքում առաջարկվող փոփոխությամբ նախատեսվում է արգելել սահմանափակման ենթակա ծառայության օբյեկտները, բազմաբնակարան շենքի, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների վարչական շենքերի տարածներում տեղակայելը։ Ջրային օրենսգրքի փոփոխությամբ էլ ջրային ոլորտում սակագնային քաղաքականությունը որոշելու է հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող հանձնաժողովը։ Խմելու ջրի համակարգի սպասարկումն էլ մասնավորին է հանձնվելու։ Վերջին դրույթի կապակցությամբ իր անհամաձայնությունը հայտնեց պատգամավոր Վիլեն Սաֆարյանը, գտնելով, որ հարցը անվտանգության ոլորտից է ուստի և պետական կարգավորման է ենթակա։ Քվեարկությունից հետո ազգային ժողովը ընդունեց ինչպես այս, այնպես էլ քննարկված մյուս օրենքները։ Սա ըստ երևույթին գործող խորհրդարանի վերջին նիստն է։ Պատգամավորական հայտարարությամբ ազգային ժողովի 5 տարվա գործունեությունն ամփոփեց խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Վերջին 5 տարում օրենսդիրը ընդունել է 447 օրենք, 34 զեկույց է լսել։ Բարեկամական խմբերի ու շրջանակների թիվը հասցրել է 8-ի։ Մարինե Մկրչյան, Օր։ Խորհրդարանի այսօրվա նիստի օրակարգում նաև ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխաններ նախատեսված։ Պատգամավորները գործադիրին հարցեր են ուղղել կենսաբանական և քիմիական անվտանգության մասին օրենք ունենալու, հեռավար ուսուցման խնդիրների, ինչպես նաև հակահամաճարակային միջոցառումների արդյունավետության վերաբերյալ։ Ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի առաջին հարցը վերաբերում էր կենսաբանական ու քիմիական անվտանգության մասին օրենքի անհրաժեշտությանը։ Պատգամավոր Գագիկ Վաղունցը կարծում է, որ ստեղծված իրավիճակում օրենքը շատ հարցեր կկարգավորի։ Ինչպիսին է կառավարության դիրքորոշումը, եթե չսպասելով 7-րդ գումարման ազգային ժողովի և նոր կառավարության ձևավորմանը, ընդօրինակելով մի շարք պետությունների, աշխատանքները սկսել Արցախի Հանրապետության կենսաբանական և քիմիական անվտանգության մասին օրենքի մշակման ուղղությամբ։ Այս պայդրությամբ այդ օրենքի նախագծի մշակումը կառավարության օրակարգում չէ։ Վստահ եմ, որ նոր կառավարությունը հաշվի առնելով նաև համավարակի ավարտից հետո վերլուծության եզրահանգումները կանդրադառնա նաև համապատասխան օրենսդրական փոփոխությունների։ Ինչ է անում կրթության, գիտության և սպորտի նախարարությունը, որ գոնե հաջորդ ուսումնական տարվա ընթացքում հեռավար ուսուցումը կազմակերպվի առանց խնդիրների, հարցրել է պատգամավորը։ Նախարար Նարինե Աղաբալյանի խոսքով հարցումներ են արել ու եղած հնարավորություններով մեղմում են խնդիրները։ Հիմնովին և օպերատիվ աշխատանքներ չեն ընթանում հանրապետության բոլոր բնակավայրերի համար բարձր արագությամբ լայնաշերտ կապի համակարգի մշակման, ֆինանսավորման և գործարկման ուղղությամբ։ Կուզենայի իմանալ, ինչ ծրագրեր է մշակվում համաճարակի շարունակվելու պայմաններում, գոնե մյուս ուսումնական տարում որակյալ հեռավար ուսուցում կազմակերպելու հարցում։ Նախարարությունը այս ընթացքում աշխատել է խոցելի խմբերին տեխնիկական միջոցներով ապահովելու ուղղությամբ։ Նախարարությունը ձեռք է բերել նոթբուքեր, 100-ից ավել նոթբուքեր, որոնք ներբեռնվել են բոլոր համացանցում առկա կրթական ռեսուրսներով և Երևանից սկսված արդեն բաժանվում են փոքր դպրոցներին, որտեղ որ չկա համացանց, որպեսզի կարողանան անգամ համացանցի բացակայության պայմաններում օգտվել այդ ռեսուրսներից։ Պատգամավոր Ալյոշա Գաբրիելյանին մտահոգում են համավարակի տարածման հնարավոր զարգացումները, արդյոք իրավիճակը կառավարության հսկողության տակ է։ Ինչպիսի հուսադրող քայլեր կան, որ Արցախի բնակչությունը ձեր կմնա ընդհանրապես վարակի տարածումից։ Արտակարգ իրավիճակով պայմանավորված սահմանափակումներ կիրառելով մենք կարողացանք սահմանափակել, թույլ չտալ վարակի տարածմանը այլ բնակավայրերում կամ այլ անձանց շրջանում։
Որքանով են քաղաքացիները գնահատում համաճարակի ռիսկերը եւ ինչով կարող են օգնել պատգամավորները։ Պետնախարար Հանրապետության պարետ Գրիգորի Մարտիրոսյանին հարցրել է ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Գրիգորի Մարտիրոսյանի գնահատմամբ աշխատանքը բացատրական աշխատանքի դիտույթում է։ Ինչ կարող են անել ազգային ժողովի պատգամավորները, որպես եւ մեր երկրի քաղաքացիներ, որպես մեր կառավարման համակարգի պատասխանատուներ, եթե դրա կարիքը կա, որպեսզի մենք էլ այս աշխատանքների մեջ ներգրաված լինենք եւ կարողանանք օգտակար լինել։ Առավելագույնս պետք է կարողանանք հորդորել եւ այսպես բացատրական աշխատանքների շրջանակներում տարածել այդ պահանջների կատարման անհրաժեշտությունը։ Հարց ու պատասխանի վերջում համատեղ կառուցողական աշխատանքի համար պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանը շնորհակալություն է հայտնել 6-րդ գումարման խորհրդարանի պատգամավորներին, նույնպիսի պատասխան ստանալով ազգային ժողովի նախագահից։ Նարեկ Սահակյան, Օր։ Հայտարարված քաղաքական խորհրդատվությունների շարքում այսօր հերթական հանդիպումն է կայացել։ Հանդիպել են Արցախի նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանն ու արտգործնախարար Մասի Իսմայլյանը։ Արայիկ Հարությունյանն իր Facebook-յան էջում գրել է, որ հանդիպման հիմքում դրվել է Հանրապետության կառավարման հանրային և քաղաքական միասնականությունն ու համերաշխությունը։ Քննարկել ենք մեր հայրենիքի առաջ ծառացած արտաքին և ներքին մարտահրավերներին և տարածաշրջանում վերջին զարգացումներին առնչվող մի շարք հարցեր։ Մեր երազանքների Արցախի կառուցման հետագա գործընթացներում կարևորել ենք երկրում փոխադարձ հարգանքի ու համերաշխության լիակատար մթնոլորտի ստեղծումը, Facebook-յան էջում գրել է Արայիկ Հարությունյանը։ Մեկ այլ քննարկման մասին տեղեկացնում է Հոյիդա Արցախի կառույցի պաշտոնաթերթ հապարաժը։ Ըստ աղբյուրի, ապրիլի 28-ին հանդիպել են Հոյիդա Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյանը, Արցախի ժողովրդավարական կուսակցության նախագահ Աշոտ Ղուլյանը և արդարություն կուսակցության կողմից առաջադրված նախագահի թեկնածու Վիտալի Բալասանյանը։ Ապարաժի փոխանցմամբ երակողմ հանդիպմանը քննարկվել են Արցախի հիմնահարցի շուրջ զարգացող գործընթացները և այդ թեմայով քաղաքական ուժերի կողմից մտքեր փոխանակելու հնարավոր ստեղծելու հարցերը։ Կողմերը պայմանավորվել են առաջիկայում շարունակել խորհրդատվությունները։ Հաղթանակը չի վաճառվում, այս կարգախոսով այսօր Արցախի արդարություն կուսակցության որոշ անդամներ եւ նորընտիր պատգամավորները ողոքի ակցիա են կազմակերպել վերածննդի հրապարակում։ Ակցիայի ընթացքում նամակով իրենց ողոքի պահանջները հանձնել են Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանին, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանին եւ արտգործնախարար Մասի Իսմայլյանին։ Նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանին հասցեագրված տարբերակի փոխանցումը կայացավ ժամեր առաջ հանրայինի տաղավարում դեմ առ դեմ ծրագրի նկարահանումների ժամանակ։ Նամակի մեջ Արցախի արդարություն կուսակցությունը բանակցային սեղանի շուրջ ծավալված իրադարձությունների վերաբերյալ պահանջում է պաշտոնական Երևանի և Ստեփանակերտի բացատրությունները, գտնելով, որ կարգավորման գործընթացը փուլային ճանապարհով է ընթանում, և պահանջում է սկսել նոր բանակցային ծրագրի ձևավորում։ Ոստիկանությունը նամակ չի ստացել, բայց արդեն արձագանքել է արդարության նախաձեռնությանը։ Այսօր Արցախի արդարություն կուսակցության մի խումբ ներկայացուցիչներ, խախտելով հավաքների ազատության մասին օրենքի 5-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանրության առողջության պաշտպանության ապահովման նպատակով, Արցախի հանրապետության նախագահի 2020 թվականի ապրիլի 12-ի Արցախի հանրապետությունում արտակարգ իրավիճակ հայտարարելու մասին հրամանագրով հաստատված հավաքների ազատության սահմանափակման արգելանքը, Արցախի Հանրապետության վերածննդի հրապարակում արտաքին գործերի նախարարության շենքի դիմաց և «Մենք ենք մեր սարերը» հուշահամալիրի մոտ կազմակերպել և անց են կացրել հավաք, ասված է ոստիկանության տարածած հաղորդագրության մեջ։ Ստուգմամբ զբաղվում է Արցախի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի վարչությունը։ Այսօր Գետաշենի անկման օրն է։ 1991 թվականի ապրիլին խորհրդային և ադրբեջանական իշխանությունները սկսեցին կոլցո ռազմագործողությունը։ Թիրախում առաջին հերթին Արցախի սահմանամերձ բնակավայրերն ու Գետաշենի և Շահումյանի գյուղերն էին։ 1991 թվականի ապրիլի 30-ին ԽՍՀՄ 4-րդ բանակը և ադրբեջանական ՕՄՈՆ-ը վերջնագիր ներկայացրին հայկական Գետաշենին և Մարտունաշենին, ներխուժեցին գյուղ և սկսեցին ձերբակալությունները, թալանն ու կոտորածը։ Տանկերի Հրետանու և ռազմական ավիացիայի աջակցությամբ անձնագրային ռեժիմի ստուգման պատրվակով հայաբնակ գյուղերի բնակիչները բռնի կերպով ուղաթիռներով արտաքսվեցին Ստեփանակերտ կամ Կիրովաբադ, ապա Հայաստան։ Ինքնապաշտպանության ղեկավարները Թաթուլ Կրպեյանը, Սիմոն Աչիգյոզյանը զոհվեցին անհավասար կռվում։ Օրվա արթիվ հայտարարություն է տարածել Արցախի արտգործնախարարությունը։
Այս արյունարի գործողությունը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը վերջնականապես տեղափոխեց ռազմական հարթություն, մեկնարկ տալով Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության դեմ հետագա լայնածավալ ագրեսիային։ Ռազմավոստիկանական գործողությունների արդյունքում ավերվեցին Հյուսիսային Արցախի, ինչպես նաև Շահումյանի, Հադրութի և Շուշիի շրջանների տասնյակ հայկական գյուղեր, տեղահանվեց շուրջ 10,000 մարդ, ավելի քան 100-ը սպանվեց, մի քանի 100 մարդ պատանդ վերցվեցին։ Նրանցից շատերի ճակատագիրը մինչ օրս մնում է անհայտ։ Ադրբեջանի իշխանությունները օղակ գործողությունը դիտարկում են որպես ողջ Արցախի հայաթափման սկիզբ, որը դարձավ հերթական դրսևորումը 1988-91 թվականներին Սումգայիթում, Բաքվում և Ադրբեջանի ԽՍՀ այլ բնակավայրերում, ինչպես նաև Հյուսիսային Արցախի գյուղերում Ադրբեջանի կողմից հայերի նկատմամբ իրագործված էթնիկ զտման քաղաքականության։ Արցախահայության իր ինքնորոշման անբեկանելի իրավունքի իրացման պահանջներին ի պատասխան Ադրբեջանի իշխանությունների իրականացրած հայկական ջարդերը և հետագայում 1991 թվականի Արցախի Հանրապետության դեմ ռազմական ագրեսիայի սանձազերծումը, որը կրկնվեց 2016 թվականի ապրիլին, ապացուցեցին, որ միայն անկախ պետականության կերտման և շարունակական ամրապնդման ճանապարհով է հնարավոր երաշխավորել իր հայրենիքում ազատ և անվտանգ ապրելու Արցախի ժողովրդի իրավունքը։ Միջազգային հանրության կողմից այս իրողության ըմբռնումը և Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը լրացուցիչ զսպան գործոն կդառնան նոր պատերազմ սանձազերծելու Ադրբեջանի նկարտումների դեմ և խաղաղություն ու անվտանգություն կապահովեն ողջ հարավային Կովկասի տարածաշրջանում, ասված է արտգործնախարարության տարածած հայտարարության մեջ։ Ներկա և ապագա մարտահրավերների հաշվարկով իր հնարավորությունները շարունակում է կատարելագործել Պաշտպանության բանակը։ Ըստ տարածած հաղորդագրության, բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումների մարտավարամասնագիտական պատրաստության աստիճանը ևս մեկ անգամ գնահատելու և նոր գիտելիքներով ու հմտություններով վերջիններից զինելու համար ապրիլի 28-ից 30-ը անց են կացվել մարտավարամասնագիտական զորավարժություններ, որոնց ընթացքին հետևել է Պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ-մայոր Կամո Վարդանյանը։ Պայմանական ազդանշանը ստանալուց հետո բանակի հատուկ նշանակության զորամասերից մեկը բերվել է մարտական պատրաստականության բարձր աստիճանի, անձնակազմը զբաղեցրել է նստեցման շրջանները։ Զորավարժությունների ընթացքում անձնակազմը իրականացրել է բարդ հանձնարարություններ ու պայմանական մարտական առաջադրանքներ, ևս մեկ անգամ ցուցադրելով պատրաստության գերազանց մակարդակ։ Կրակային փուլին անձնակազմը ցուցադրել է խոցման բարձր արդյունավետություն, ինչպես պաշտպանողական, այնպես էլ պայմանական հարձակողական մարտերի ընթացքում կիրառելով հատուկ նշանակության կրակային միջոցներ ու սարքավորումներ, ասված է Պաշտպանության նախարարության մամլոցառայության տարածած հաղորդագրության մեջ։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 134-ով, հասնելով 2066-ի։ Գրանցվել է մահվան ևս 2 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը։ Ժամը 11-ին հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 29-ով և հասել 929-ի։ Ըստ նույն աղբյուրի, իրականացված թեստավորումների ընդհանուր թիվը 21,125 է։ Մահացած պացիենտները եղել են 69 և 47 տարեկան, վերջինս ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով, կորոնավիրուսային հիվանդությունից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 1,103 մարդ, մահացածների ընդհանուր թիվը 32-ս է։ Կորոնավիրուսով վարակված ևս 2 մարդ, ըստ առողջապահության նախարարության, մահացել է այլ պատճառներով։ Այսօր վարակվածների թվի աճին կառավարության նիստում անդրադարձել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Իրադարձությունների զարգացման սցենարի դեպքում մենք հավանաբար շուտով կանցնենք սիմպտոմ քաղաքացիներին կամ շատ թեթև քաղաքացիներին արդեն չհոսպիտալացնելու ռազմավարությանը։ Իհարկե մեր մոտեցումը այնպիսին է, որ այդ օրը, երբ որ մենք այդ որոշումը կայացնենք, փորձելու ենք առավելագույնս ձգել, որովհետև դա նաև բերելու է ապագայում հետագա տարածման։ Ենթադրում եմ, որ 5-6 օր դեռ կկարողանանք այս տեմպով ձգել, չնայած այս 134 քաղաքացիների մեջ եղել են իրար հետ շատ փող կապակցված անձի։ Մի դեպք ունենք, որից մենք փաստացի միշտ փորձել ենք խուսափել, դա ուղարկավորության արարողության ժամանակ վարակված անձի մասնակցությունն ա եղել և այլ անձինք են վարակվել, դրա համար նորից պետք է կոչանենք նման արարողություններին փոքրաթիվ անձանցով մասնակցել։
Արցախում այս թեմայով լավ լուրեր կան։ Առողջապահության նախարարության փոխանցումը ստացվել են թեստավորված 27 քաղաքացու փորձանմուշի արդյունքները, որոնք բացասական են, ինչը նշանակում է, որ նոր կորոնավիրուսի վարակը նրանց մոտ չի հաստատվել։ Կեղծ և չստուգված լուրերից խուսափելու համար տեղեկատվական շտաբը կրկին կոչ է անում հետևել պաշտոնական լրահոսին։ Մտավախությունները, որ Արցախում կայացած ընտրությունները կարող էին նպաստել համավարակի տարածմանը, բարեբախտաբար չարդարացան։ Ապրիլի սկզբից առ այսօր Հանրապետությունում ունեցանք նոր կորոնավիրուսով վարակման 8 հաստատված դեպք, որից 5-ն արդեն կազդուրվել ու դուրս են գրվել հիվանդանոցից։ Մեկուսացվածները 15-ն են, իսկ թեստավորված քաղաքացիների ընդհանուր թիվը 270-ի շրջանակում է։ Ոլորտի պատասխանատուներն են նշում, գոհացուցիչ այդ ցուցանիշները համավարակի դեմ տարված ու տարվող հետևողական աշխատանքի արդյունք է։ Առողջապահության նախարարության համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնի մասնագետներն, ինչպես ընտրությունների առաջին, այնպես էլ երկրորդ փուլում ախտահանման ու մաքրման լայնածավալ աշխատանքներ են իրականացրել Հանրապետությունում, ուշադրության կենտրոնում էին գործող բոլոր ընտրատեղամասերը, բացի այդ, քվեարկողները ստացել են վարակից պաշտպանող անհատական միջոցներ։ Նոր կորոնավիրուսի տարածումը կանխելու համար ընտրատեղամասերում ախտահանման միջոցառումներ են կազմակերպել նաև ընտրություններին հաջորդած օրերին։ Ունենք վերջի օրերից երկու դեպք, բայց սա չի կապված ընտրատարածների մարդկանց շփման հետ, և մեր ծառայության կողմից կատարվում է հսկողություն մշտական, և անհրաժեշտության դեպքում անց է կացնում համապատասխան միջոցառումներ։ Ոլորտի պատասխանատուն է վստահեցնում իրականացրած հետևողական աշխատանքի շնորհիվ է, որ այսօր համավարակի հետ կապված իրավիճակը Հանրապետությունում հանգիստ է։ Իհարկե, համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնն այս օրերին կանչ չեր ստանում է, դրանք սակայն համավարակի հետ կապ չունեն։ Շաբաթվա կտրվածքով ունենք 3-4 դեպք կապված աղիքային հիվանդության հետ, օջախները այցելումները կատարում են կապված երեխաների հիվանդության հետ, մեր իրավիճակը հանգիստ է։ Համավարակի դեմ պայքարում առաջնագիծ են համարվում անցակետերը, քանի որ նոր կորոնավիրուսի հնարավոր մուտքն Արցախ Հայաստանի Հանրապետությունից է։ Առ այսօր կանխարգելիչ աշխատանքները շարունակվում են ջերմաչափում, այնուհետև համապատասխանություններ են տալիս ժամանողներին։ Եթե մարդը գալիս է Հայաստանից, անպայման հայտնում են պոլիկլինիկային և ամենօրյա կատարում է մոնիտորինգ ջերմության հետ կապված 14 օր, և հետո հանգիստ նա կարող է դուրս գալ։ Բացառվում է, որ Արցախում լինի նոր կորոնավիրուսի թաքնված կամ չհայտնաբերված օջախ, պնդում է համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնի տնօրենը, հակառակ դեպքում վարակվածների թիվն այս օրերին շատ ավելի կլիներ։ Մենք այսօր աշխատում ենք ամեն օր, որ այդ նոր դեպքեր չգան մեր մոտ, որ մարդիկ հանգիստ ապրեն, և անելու ենք ամեն ինչ միասին մեր առողջապահության նախարարության հետ։ Հանրապետությունում ապրիլի սկզբից առ ապրիլի 30-ը գրանցվել է նոր կորոնավիրուսով վարակման 8 դեպք, որից 5-ն արդեն կազդուրվել ու դուրս են գրվել հիվանդանոցից։ Մեկուսացվածները 15-ն են, իսկ թեստավորված քաղաքացիների ընդհանուր թիվը 270-ի շրջանակում է։ Գենադի Երեմյան, Մերժա Մարտիրոսյան, օր։ Եվ այս թեմայից ամենաթարմ նորությունը, որ օրոպեներ առաջ տարածեց տեղեկատվական շտաբը, Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության տրամադրած տեղեկատվության համաձայն այսօր թեստավորվել են բուժհաստատություններում բուժվող նոր կորոնավիրուսով վարակված 3 քաղաքացիները։ Նրանցից 2-ի մոտ փորձանմուշի պատասխանը դեռ դրական է, այսինքն նրանք կշարունակեն բուժումը, իսկ 3-րդ քաղաքացու հետազոտության արդյունքը բացասական է եղել։ Եթե 24 ժամ հետո իրականացված կրկնակի թեստավորման պատասխանը կրկին բացասական լինի, ապա նա կհամարվի բուժված և դուրս կգրվի։ Եվս մեկ լուր կորոնավիրուսի թեմայից 3 և այսօր Լեռնային Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելությունը Մարտակերտի, Մարտունու, Հադրութի և Շուշիի շրջանային բուժմիավորումներին է նվիրաբերել անձնական պաշտպանիչ միջոցներ, ախտահանիչներ և հիգիենայի պարագաներ։ Կազմակերպությունն արդեն հայտարել է, որ COVID-19-ի համավարակի վրընկման պայմանավորված վերանայել է իր գործունեությունը առաջացած կարիքներին արձագանքելու համար։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն մշտական կապի մեջ է եղել նշված բուժմիավորումների հետ,
վերջիններիս կարիքները հասկանալու եւ ըստայդը ավելի նպատակային աջակցություն տրամադրելու համար։ Ներկա իրավիճակում մեր աշխատակիցները հիմնականում ուղված են վարակի տարածման կանխարգելմանը կամ նվազեցմանը։ Այս անգամ մենք ընդլայնել ենք մեր աջակցությունը օգնելով նաեւ բուժհաստատություններին նվազեցնելու տեղում համաճարակի տարածման ռիսկը, որպեսզի առնվազն 1 ամսվա ընթացքում բուժանցնակազմը հնարավորություն ունենա անվտանգ պայմաններում տրամադրել անհրաժեշտ բուժօգնություն կորոնավիրուսով պոտենցիալ վարակակիրներին։ Մեկնաբանել է Լեռնային Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հաղորդակցման բաժնի պատասխանատու Էթերի Մուսայելյանը։ Կորոնավիրուսը շարունակում է տարածվել եւ թողնել իր բացասական ազդեցությունը։ Մարդկությունը հարմարվում է նրա թելադրած սահմանափակումներին, իսկ ահա մեր կրտսեր բարեկամները վայելում են մարդկային ազդեցությունից ազատ լինելու հաճույքը։ Դա հաստատում են սոցիալական ցանցերի օգտատերերը։ Կյանքի նոր տերերը վերնագրով տեսանյութը տարածվում է Facebook-յան հարթակում։ Կյանքի նոր տերերը վերնագրով տեսանյութը Facebook-յան հասարակության մի մասին հիացրել, իսկ մյուս մասին երանելի անցյալի մասին է հիշեցրել։ Մեկնաբանություններում գերիշխում են դրական արձագանքները։ Շատերը կյանքի նոր տերերը վերնագրին հակադարձելով էլ ավելի դրական գրառումներով նշում են. «Այո, նրանք են մեր իրական ու բնական տերերը»։ Ավստրալիայի բնակավայրերից մեկի փողոցներում կորոնավիրուսի վտանգով պայմանավորված այս օրերին մարդկանց գրեթե չես հանդիպի։ Նրանց փոխարեն կարելի է հանդիպել իրենց ազատությունը վայելող կենգուրուներին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների փողոցներում մի շարք կենդանիների հետ այս օրերին կարելի է հանդիպել նաև ակտիվ կենսակերպ վարող առյուծների, իսկ լողափերին իրենց հանգիստը վայելող աղվեսներին։ Թայլանդում կարանտինի այս օրերին փողոցներում կարելի է հանդիպել միայն հերթապահություն իրականացնող ոստիկանների, նաև զբոսնող փղերի։ Մեծ Բրիտանիայի զբոսայգիներում գտնվող ճոճանակներից երեխաների փոխարեն արդեն սկսել են օգտվել այծերը, իսկ շենքերին հարակից այգիներում կարող են հանդիպել ամենուր հանգստացող եղջերուների։ Նման իրավիճակ է նաև Հարավային Աֆրիկայում առյուծների մասնակցությամբ։ Նեպալի փողոցներում մարդկանց փոխարեն շրջում են ռնգեղջյուրները, իսկ խիստ անհրաժեշտության դեպքում փողոց դուրս եկած քաղաքացիները սարսափահար են լինում նման տեսարանից։ Հնդկաստանի լողավազաներում իրենց հանգիստն են վայելում կապիկները, իրենց ազատությունն են վայելում նաև ջայլամները, կովերը, իսկ փողոց դուրս եկած փղերից սարսափահար են լինում այս օրերին տանը ինքնամեկուսացածները։ Ուելսում զբոսանքի դուրս եկած այծերը բնակավայրի փողոցներում արածում են և խաղում երեխաների փոխարեն, իսկ Պերուի լողափերին այս օրերին կարելի է հանդիպել տասնյակ ու հազարավոր արագիլների։ Այսօրվա լրահոսից այսքանն էինք առանձնացրել։ Առողջ եղեք, բարի և խաղաղ գիշեր։